Սիրելի հայրենակիցներ, այսօր մայիսի 9-ն է և ես առաջարկում եմ, որ մեր խոսակցությունը սկսենք Հակուն համայնքի մեր զոհված զինծառայողների հիշատակը 1 րոպե լռությամբ հարգելով։ Խաչատրյան Գառնիկ Հուսիկի, Սիմոնյան Արծրուն Ժիրայրի, Խաչատրյան Գառնիկը մայոր զինված ուժերի, Սիմոնյան Արծրուն Ժիրայրի պայմանագրային սերժանտ, Ջանիբեկյան Արտաշեց Կորյունի պայմանագրային շարքային, Խաչատրյան Արա Էդգարի ժամկետային շարքային, Ավետիսյան Սուրիկ Իշխանի ժամկետային շարքային, Պետրոսյան Էդվարդ Մանվելի պայմանագրային շարքային, Հովանեսյան Նարեկ Կամսարի ժամկետային շարքային, Հավերժ Փարք 1 րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ, պատերազմից հետո ես հեռուստաուղերձում մի անգամ ասացի, որ այո, ես կարծում եմ, որ մեր բանակը, մեր զինված ուժերը հերոսական կռիվ են տվել այս պատերազմի ընթացքում։ Եվ երբ որ օդում կախված հարց կար, բա ոնց երկրորդ բանակային կորպուսի օրինակը դրա ամենավառ օրինակն է, երբ որ երկրորդ բանակային կորպուսից մինչև ըստ էության 9-րդ պաշտպանական շրջան մեր բանակը ամուր պաշտպանական գիծը պահել է։ Եվ սա փաստ է, եւ մենք պետք է մեր սպաներին, զինվորներին, գեներալներին արժանին մատուցել։ Եվ պետք է հասկանանք ինչն է պատճառը, որ այնուամենայնիվ 9-րդ պաշտպանական շրջանի ճեղքումը տեղի ունեցավ, որը ցավոք սրտի հետագայում չհաջողվեց կանգնեցնել։ Բայց այնուամենայն այստեղ մեր զինվորն է ներկա, մեր վիրավոր եղբայրը։ Կներես անունը չհարցրիկ ասես, մեր Կոլյանն է ներկա, այստեղ համոզված եմ էլի պատերազմի մասնակից մեր եղբայրներ կան ու մենք պետք է այսօր մեր ամենակարևոր անելիքը
մեր պարտավորությունների կատարումն է մեր նահատակների եւ մեր երեխաների առաջ։ Եվ այդ պարտավորության կատարումը հետեւյալն է, մենք պետք է զարգացած եւ բարեկեցիկ երկիր ստեղծենք։ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի իրոք զարգացած, իրոք բարեկեցիկ երկիր։ Մենք այո, վերջին տարիներին շատ բան արել ենք, բայց վերջին տարիներին շատ բան չենք հասցրել արել։ Ես գալիս եմ ճանապարհ ըստ էության միջև Վարդենից նորմալ վիճակում այնտեղ մի կտոր կար, որ դեռ կառուցված չէր։ Ես այսպես մտածում եմ, այո, մենք ճանապարհներ կառուցեցինք, բայց մենք միլիոնատեր չդարձանք։ Որովհետև մենք ճանապարհ կառուցում էինք ճանապարհ կառուցելու համար, մեր ճանապարհը չէինք կառուցում փող գողանալու համար։ Այո, մենք դպրոցներ կառուցեցինք, մենք մանկապարտեզներ կառուցեցինք, բայց մենք միլիոնատեր չդարձանք, որովհետև մենք չենք ուզում մեր նպատակը ժողովրդին ծառայելն էր։ Այո, մենք այս աղետի առաջ կանգնեցինք, որովհետև չկարողացանք կանգնեցնել մի գործընթաց, որը մեզ ի վերջո զարգացել էր, հասել էր կուլմինացիային, որը մեր երկրին ու ժողովրդին անարժանապատիվ լուծում պիտի պարտադրեր Ղարաբաղի հարցին։ Մենք կանգնեցինք ժողովուրդ, մենք մինչև վերջ կանգնեցինք։ Այո, մենք հուսահատ կռիվ ենք տվել։ Հուսահատ կռիվ ենք տվել։ Այնպես ինչպես մեր նախնիները հուսահատ կռիվ են տվել Ավարայելում, այնպես ինչպես մեր նախնիները հուսահատ կռիվ են տվել Սարդարապատում։ Եվ մենք, ես կարծում եմ, որ այո, երկրորդ բանակային կորպուսի մասին խոսում եմ, բայց բանակը առանց թիկունքի չի կարող պայքարել։ Եվ ես ուզում եմ տուրք մատուցել ձեզ բոլորիդ, որովհետև այդ հերոսական կորպուսի թիկունքը դուք եք պահել։ Դուք հավասարապես եւ հերոսաբար կանգնել եք մեր հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Բայց էլի պատերազմից հետո անընդհատ այդ խոսակցությունն է զարգանում։ Չգիտեմ որտեղից էլ ծագեց, որտեղից ծագեց, ով առաջ բերեց այդ խոսակցությունը, թուրքը մեր թշնամին է, թե թուրքը մեր թշնամին չի։ Հարցը այն չի, թուրքը մեր թշնամին է, թե իհարկե մեր թշնամին է։ Այստեղ ով կա, որ որևէ նոր բան կարող է ասել։ Դա ասելով չի, դա պատմական փաստ եւ իրողություն է։ Բայց հարցը հետեւյալն է, մենք պետք է այո հանուն մեր նահատակների եւ հանուն մեր երեխաների պետք է այդ թշնամությունը կառավարել։ Չի կարելի թույլ տալ, որ այդ թշնամությունը ընդհանրապես այս տարածաշրջանում դառնա անկառավարելի։ Եվ ես հույս ունեմ, որ ժողովուրդը այս գաղափարը կընդունի եւ կաջակցի։ Բայց մենք նաև հասկանում ենք, որ մեր միջավայրներ այդպես պիտի գնահատ, այդպես պիտի ընկալի իրավիճակը։ Պարուս Սևակը շատ լավ բառեր ունի, ասում է քիչ ենք, բայց հայ ենք բանաստեղծության մեջ, ասում է ընկել ենք, սակայն երբեք չենք ծնկել։ Այո, այս պատերազմում մենք ընկել ենք, բայց այս պատերազմում մենք չենք ծնկել։ Եվ մենք չենք ծնկելու։ Բայց այդ թշնամանքը պետք է կառավարվի։ Ի վերջո այս երեխաների ապագայի առաջ մենք պատասխանատու ենք։ Մենք վերջին 30 տարում շատ բան ենք արել, շատ բան ճիշտ ենք արել, շատ բան սխալ ենք արել, բայց այս երեխեքի առաջ մեր պատասխանատվությունը բավարար չափով չենք կրել։ Մենք պիտի այո, մեր զինված ուժերը պետք է բարեփոխվի եւ մեր բանակը պետք է լինի շատ ավելի հզոր, քան եղել է պատերազմից առաջ։ Բայց նաեւ մենք պետք է երեխաների համար մանկապարտեզներ կառուցենք, դպրոցներ կառուցենք, մարզադաշտեր կառուցենք։ Մենք պետք է առաջին հերթին մեր սերունդի առողջության մասին մտածենք։ Եվ ֆիզիկական առողջության, եւ հոգեբանական առողջության։ Իսկ առաջին հերթին մենք պետք է թույլ չտանք, որ մեր երեխաների հպարտությունը թեկուզ այս պատերազմի արդյունքում որևէ ձևով խաթարվի։ Ու մենք պետք է ասենք հետևյալը, հայ ժողովուրդը կանգուն է, Արցախը կանգուն է, Հայաստանը կանգուն է, Հայաստանի ապագան կանգուն է։
Եվ այդ ապագան մենք իրար հետ պետք է ստեղծենք հանուն այս երեխաների։ Իսկ ապագան ստեղծվում է այսօր։ Մենք լայնապաշտապ մանկապարտեզաշինության ծրագրեր ենք իրականացնում ու պիտի իրականացնենք։ Իմ ամենամեծ երջանկությունն է, որ մենք ի վերջո գտանք ձևը, թե ինչպես արդարացի ձևով ուսուցիչների աշխատավարձները շարունակաբար բարձրացնենք։ Բայց դա մենք ուսուցիչների համար չենք միայն անում, դա մենք երեխաների համար ենք անում, որ մենք համոզված լինենք, որ դասարան մտնող ուսուցիչը մեր երեխային տալու է լավագույն, ինքը իր մասնագիտական հմտությունները անընդհատ բարձրացնելու է։ Հաջորդ խնդիրը, որի մասին այդքան շատ եւ հաճախ խոսվում է, Հայաստանում արդարություն եւ արդար դատական համակարգ հաստատելու մասին։ Այո, մենք արդարություն հաստատել ենք, ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունում։ Արդարություն հաստատել ենք այսքանով, որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը որոշիչ ուժ է, դուք գիտեք, որ դուք որոշող եք, եւ դա ամենամեծ արդարությունն է։ Եվ դուք որոշելու եք, եւ դուք հունիսի 20-ին այո դատ եք անելու, դուք դատելու եք մեզ բոլորիս։ Եվ համոզված եմ, որ արդարացի հայ ժողովուրդը արժանի եւ արդար դատավճիռ կկայացնի։ Բայց արդարության մասին էլի ուզում եմ ասել, այսօր Հայաստանի Հանրապետության բանտերում պատմականորեն ամենակիչ մարդը կա, ամենակիչ մարդը։ Հայաստանի բանտերում երբեք ավելի քիչ մարդ չի եղել մեր երկրի պատմության ողջ ընթացքում։ Դա ինչ է նշանակում, դա նշանակում է հազարավոր հայրեր այսօր իրանց երեխաների կողքին են, դա ամենամեծ արդարությունն է։ Դա նշանակում է, որ այսօր Հայաստանի բանտում ոչ մի արդար մարդ չկա, այսինքն բանտում միայն են մարդիկ են, ովքեր օրենքով արդարորեն պիտի այդտեղ գտնվեն, բայց մենք այդ մարդկանց էլ վերաբերվում ենք որպես մեր եղբայրների։ Երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորը պետության տված հացը ուտում է, որովհետև պետությունը հաց է տալիս կալանավորին։ Որովհետև այսպիսին է քրիստոնյա ժողովուրդը եւ քրիստոնյա պետությունը եւ քրիստոնյա իշխանությունը։ Աստվածաշնչում այսպիսի մի խոսք կա, ասում է բանտում հիվանդ էի եւ չեկար ինձ տեսության, բանտում էի եւ չայցելեցիր ինձ։ Այսօր բանտում գտնվող ամեն մարդ տեսնում է, անկախ նրանից իր կատարած արարքի, որ պետությունը ամեն օր այցելում է իրան։ Եվ պետությունը հնարավորություն է տալիս, որ այդ մարդը վերադառնա բնականոն կյանքի։ Սա արդարություն է, սա մեծագույն արդարություն է։ Այո, բազմաթիվ մարդիկ, ովքեր որ պիտի լինեն բանտում, գուցե ազատության մեջ են, բայց ոչ մի անմեղ մարդ բանտում չի, եւ սա մեծագույն արդարություն է։ Ես ուզում եմ ձեզ բոլորին շնորհակալություն հայտնել առաջին հերթին այն բանի համար, որ դուք լավատես եք եւ դուք ընկճված չեք։ Եվ ես համոզված եմ, որ մենք իրար հետ աշխատանքով, չարչարվելով, տրտմելով, տխրելով, մենք մեր հայրենիքը շենացնելու ենք։ Մենք մեր տարածաշրջանում թշնամությունը կառավարելու ենք, թույլ չենք տալու, որ այդ թշնամությունը դառնա անկառավարելի։ Այո, մենք պետք է մեր երեխաների համար խաղաղ ապագա ապահովենք, բայց այդ խաղաղ ապագան չի կարող լինել անարժանապատիվ։ Մենք պետք է արժանապատիվ խաղաղություն ապահովենք, զարգացում ապահովենք, բարեկեցություն ապահովենք, եւ ես շնորհակալ եմ, որ դուք համաձայն եք այս մտքի հետ, որովհետեւ այս երեխաները պիտի ապրեն ազատ, հզոր եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ բոլորիցս։ Ուզում եմ բոլորիս խոնարհումով մեր բոլոր նահատակների առաջ շնորհավորել բոլորիս երատոնի առիթով։ Այս տարի մենք տրտմած ենք, տխուր ենք, այլ կերպ ենք մտածում, բայց սա առիթ է, սա շատ լավ առիթ է, որ մենք մեր մասին մտածենք, մենք մեզ ավելի լավ ճանաչենք։
Մենք ինքնահայեցման մի շրջան անցնենք, որից դուրս ենք գալու ուժեղացած, անպայման ուժեղացած, հանուն մեր նահատակների, հանուն մեր զինվորների, հանուն մեր երեխաների։ Շնորհակալ եմ։ Ինչ մարզաձև, այս ինչ լավ հաջողություններն է, ինչ մարզաձև է, զասկ, վազք, բասկետբոլ, այս ինչ առաջնություն է, հայրենական մեծ պատերազմի հաղթանակի նվիրված, վազք մարզաձևի բաց մրցույթ, մասնակցելու է, քանի մետր։ Կարող եմ ասել, պարոն վարչապետ, միջոցառումը նվիրված է հայրենական մեծ պատերազմին, եռատոնի կապակցությամբ, վազքի մրցում էին կազմակերպել, բայց ընդհանրապես քիքբոքս մարզաձևն էին ներկայացնում, բայց տարբեր մրցաշարեր համայնքում կազմակերպում են։ Մարզիչն եք։ Ես շատ համայնքի մեր մարզի քիքբոքսինգի պատասխանատու եմ, Գեղարքունիքի մարզի։ Շատ կարևոր է, որ զբաղվեն սպորտով։ Մեր երեխեքը շատ լավ շատ ապրեք։ Ձեզանից շնորհակալ ենք, պարոն վարչապետ։